Բարձրացած սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես հիմա զրուցելու եմ Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր պրոֆեսոր Արմեն Մուրադյանի հետ։ Բարձրացած։ Բարձրացած։ Հայաստանում տեղի ունեցան արտահերթ խորհրդարանական ընտրություններ, ձևավորվեց նոր խորհրդարան, ընդդիմադիր նոր ուժերով, ընտրվեցին խորհրդարանի նախագահ, փոխնախագահները և հանձնաժողովների նախագահները, ձևավորվեց նոր կառավարություն։ Հիմա մեր զրույցը սկսենք նրանից, թե դուք որպես բժիշկ և որպես ռեկտոր ինչ ակնկալիքներ ունեք ազգային ժողովի երկու հանձնաժողովներից, առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովից և կրթության, գիտության, մշակույթի, սպորտի երիտասարդության հարցերի հանձնաժողովից և ինչ ակնկալիքներ ունեք առողջապահության նախարարությունից և կրթության, գիտության նախարարությունից։ Դեք ակնկալիքները պետք է կապված լինեն իմ խոր համոզմունքով երկու հիմնական ուղղությամբ։ Մեկը ամեն օրվա մեր առջև ծառացած հարցերի օպերատիվ իրավիճակի և իհարկե ռազմավարական զարգացումների հետ կապված։ Պետք չի լինել մասնագետ, որ տեսնել երկու ոլորտում էլ ծառացած ինչ հարցեր կան և ինչ ակնկալիքներ ունի մեզնից թե բնակչությունը և թե միջազգային հանրությունը։ Մենք այսօր կարող ենք վստահորեն ասել, որ երկու ուղղության մեջ էլ ունենք շատ լուրջ ձեռքբերումներ, որոնք կարծես թե անտեսված են մնում բնակչության կողմից, որը ակնկալում է ամեն օրվա բարելավել, թե որակը, որը հաշվառելի լինի, հասանելիությունը, մատչելիությունը և իհարկե կրթության բնագավառում է բազմաթիվ խնդիրներ, որոնք որ պահանջելու են նույնականացնել աշխարհի տրենդը կրթության հետ կապված և Հայաստանում իրականացվող կրթական ծրագրերը։ Բժշկական համալսարանը այս պահին գտնում է կիզակետում երկու այդ ոլորտների, թե առողջապահական և թե կրթական, և իհարկե մենք ակնկալում ենք, որ մեր գործընկերները կարողանան համաունտ ժամանակին և առջև ծառացած խնդիրների ձևավորեն այնպիսի օրենսդրական նախաձեռնություններ, որ նպաստի մեր գործընթացը էլ ավելի ընկալելի դառնա աշխարհի համար։ Մենք մեզ համար մենք միջազգային կրթական և բժշկական կենտրոն և ուզում ենք այդպիսի աշխատանքով ևս օժանդակություն ստանալ, որ կարողանանք այդ զարգացումները պահել մշտական հունի մեջ։ Հետ լավ, կրթական խնդիրներին, առողջապահության և կրթության խնդիրներին դեռ կանդրադառնանք։ Ես նկատել եմ, որ Հերացի փողոցում շինարարություն է, այդ մասով էլ էի պատրաստում ձեզ հարցնել, կանդրադառնանք դրան։ Բայց մինչ այդ մի փոքր քաղաքականությունից, նաև որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, քաղաքականությունը մի բան է, որ շատերին գայթակղում ձգում է, ձեզ նման գայթակղությունը չի այցելել։ Եթե շատ անկեղծ լինեմ, եթե հաշվենք, որ մենք բաց և անկեղծ զրույցի ենք այսօր ուրեմն պատրաստվում, իհարկե յուրաքանչյուր մարդու նման իրադարձությունները կարող են գայթակղության առարկա դառնալ։ Չի շրջանցել նաև ինձ, բայց կարծում եմ, որ ողջամտությունը և իմ աշխատանքը կարողանում են այնպիսի շրջանակներ ապահովել, որ ես ինձ իրականացնելու իմ ծրագրերը ռեալիզացնելու հնարավորությունը տեսնեմ մասնագիտական դաշտում, այն դաշտում, որտեղ ես աշխատում եմ և կարողանամ զսպեմ հնարավոր գայթակղությունները։ Այդուամենայնիվ շատ մասնագիտություններ, այդ թվում նաև բժիշկների, գայթակղում եք քաղաքականությունը, դուք ինչպես եք վերաբերում բժշկի քաղաքականություն գնալը։ Սա որպես ընդհանուր հարց և եթե ընդհանուրից փորձեմ մասնավորի գալ, դուք խորհրդարանում ունեք գործընկեր, ում քաղաքականություն մտնելը, նաև նրա հետ կապված քրեական գործը, այսպես բուրըն քննարկումների առիթ հանդիսացավ, գիտեք խոսքը բժիշկ Չարչյանի մասին է, դուք ինչ դիտարկումներ ունեք դրա հետ կապված։ Առհասարակ բժիշկների դերակատարումը քաղաքականության մեջ մշտապես եղել է աշխարհի բոլոր երկրներում, բայց երևի թե եզակի բժշկությունից դուրս բնագավառներն են, որտեղ ամենաքիչն են։ Սովորաբար ավելի շատ լինում են գրականության մեջ, արվեստի բնագավառում, այդ մասին բազմիցս խոսել եմ և աշխարհահռչակ ուրեմն կան ստեղծագործողներ, որոնք որ բժիշկ են առաջի իր կրթությամբ, Շիլերից մինչև Կոնան Դոյլ, որոնք որ երբևէ չեն մնացել պատմության մեջ որպես խոշոր բժշկապետեր կամ բժշկողներ, բայց նրանք մնացել են մարդկության պատմության մեջ արվեստագետներ։ Այդ առումով իհարկե բժշկությունը ավելի հակվածություն ունի դեպի հումանիտար առարկաներ, արվեստ, կան դեպի քաղաքականություն։ Չնայած պատմության մեջ կան Սալվադոր Ալիենտե, Բաշար Ասադ, որոնք որ կայացել են քաղաքական դաշտում, Հայաստանն էլ բացառություն չկազմեց, մենք ունենք բժիշկներ կրթությամբ, որոնք որ կայացան, ինչպես ազգային ժողովի նախագահ, բայց
Կարծում եմ, որ սա յուրաքանչյուրի ընտրությունն է, եթե նա տեսնում է, որ իր պիտանելիությունը կարող է լինի այդ դաշտում ավելի բարձր, քան մասնագիտական դաշտում, և այդ պահին որոշում է կայացնում, մենք պարտավոր ենք հարգենք այդ որոշումը, ընկալելի լինի։ Ինչ վերաբերում մասնավոր դեպքին, խոսքը վերաբերվում է մեր գործընկերոջը, ես իհարկե ափսոսում եմ, որովհետև պատկերացրեք, նման բժիշկների ներգրավվածությունը քաղաքական դաշտում սովորաբար բերում է նրան, որ բժշկական ոլորտը կարող ունենա կորուստ, քաղաքական դաշտը չունենա ձեռբերում։ Այս հատվածում իհարկե լրջագույն մարտահրավեր է։ Ես ցանկանում եմ հաջողություն իմ գործընկերոջը, որ կայանա, բայց բժշկական ոլորտի համար իհարկե ափսոսանք ունեմ։ Իսկ այն հարցին, թե ես արձագանքեցի այդ իրադարձություններին, թե ոչ, ես միշտ արձագանքել եմ բոլոր իրադարձություններին, որոնք կապված են եղել բժշկական գործնեություն իրականացնող մարդկանց, մասնավորապես բժշկի խափանման միջոց հանդիսացող որևիցե մի սահմանափակման արձագանքել եմ, միգուցե սուբյեկտիվ եմ, միգուցե կողմնապահ եմ, բայց իմ պարտքն եմ համարել սպիտակ բանակի յուրաքանչյուր զինվորի համար ունենալ իմ հստակ մոտեցումը, մասնավորապես, որ խափանման միջոցը պետք է լինի մի փոքր այլ։ Լավ, սպիտակ խալաթավորների այդ բանակի ընդհանրապես համակարգի խնդիրները ներսից են ավելի շատ լավ տեսանելի, թե դրսից։ Դուք նախարար եղել եք, կային խնդիրներ, որոնք այն ժամանակ չեք լուծել, բայց հետո զգացել եք, որ դրանց պետք էր անդրադառնալ, կամ այսօր կան խնդիրներ, որոնք նոր են առաջացել և հրատապ են։ Կան բնագավառներ, որոնք փակ են համարվում։ Նրանք փակ են համարվում ոչ թե տեսանելի չեն, թափանցիկ չեն, փակ են համարվում, որտեղ ներսի խնդիրները մշտապես միայն ներսում կարող են ենթարկվել աուդիտի և կարողանան վերլուծման արդյունքում շտկվել։ Այդպիսի բնագավառներից մեկը բժշկությունն է, մասնավորապես և առողջապահությունը առհասարակ։ Եվ կարծում եմ, որ ներսից իհարկե բազմաթիվ խնդիրներ կա, որը տեսնում ես։ Լինելով և կլինիցիստ, և վարչարար այդ ոլորտում, ես իհարկե քաջատեղյակ եմ այն խնդիրներին, որոնք առօրյա կյանքում, թե հիվանդանոցային ցանցում, թե առաջնային օղակում և առհասարակ համակարգում ծառացած են մեր առջև։ Այդ առումով կարծում եմ, որ մենք չպետք է որևիցե կերպ հույս տանք և պետք է անպայման այդ հարցերի վերաբերյալ բաց քննարկումներ անենք, անգամ եթե այդ բաց քննարկումը նեղ շրջանակին է վերաբերվում, բայց իրար հետ բժիշկները պետք է կարողանան, առողջապահական համակարգի աշխատակիցները պետք է կարողանան բաց ազնիվ շիտակ քննարկեն խնդիրների վերաբերյալ։ Այսօր էլ մեր առօրյայում կան այդպիսի հարցեր, մասնավորապես COVID-ի հետ կապված, պատվաստումների հետ կապված, սահմանափակումների հետ կապված, պետք է բաց քննարկումներ լինեն բժշկական ասպարեզում, անգամ եթե այդ բաց քննարկումը սահմանափակ շրջանակում է և վերաբերվելու է մասնագիտական կարծիքի, թող նա լսելի լինի մեր սպառողի համար, բայց կարծիքների փոխանակման և կարծիքների ձևավորման դաշտում միայն մասնագիտական կարծիքն եմ կարծում, որ այստեղ կարող է դերակատարում ունենալ։ COVID-ի մասին նշեցիք, եկեք մի փոքր անդրադառնանք COVID-ին։ Հիմա ինչպիսին է այդ COVID-ի տարածվածության աստիճանը և ինչպիսին է COVID-ի դեմ պայքարի այս շրջափուլը ձեր գնահատմամբ։ Ես կարծում եմ, որ մենք չորրորդ ալիքի մեկնարկի փուլում ենք գտնվում, որը հուսափելի է չորրորդ ալիքը։ Դե արդեն իսկ կա, այսինքն մենք խոսենք նրա մասին, որ ամեն ալիք, որը գա, պետք է անպայման հուսահատ լինի, չէ, մենք պետք է սովորենք, որ մենք պարբերաբար լինելու ենք այդ բարձրացող թվերի առանցքում, և թե տոկոսը, որ այսօր եթե չեմ սխալվում 6%, այս 3-5 սա այն ինտերվալն է, որը որ թույլատրելի և կարելի է ասել ընկալելի է, նրանից բարձր արդեն մտահոգիչ է, 10-ից բարձր արդեն բավականին լուրջ համաճարակաբանական գործիքներ պետք է կիրառվեն, 6% այսօր, օրեցօր շատանում է թվականակը դրական, ուրեմն դեպքերի, մինչև 400, եթե չեմ սխալվում, բայց ամենա ոչ թե զավեշտալին, այլ անընկալելին մնում է այն, որ մեր հասարակությունը կարծես թե սովորել է, որ մենք օրեկան պետք է ունենանք 5-10 վատ ելք, և եթե առաջի դեպքից հետո այդպիսի լարվածություն կար հասարակության մեջ, որ կա առաջի դիագնոզված դեպք, առաջի դրականը, կա առաջի մահ, կարծես թե այդ 5-10 դեպքը ընկալում է, որ դե երկիր ենք, ժողովուրդ ենք, պետք է նաև դա լինի, այդպես չպետք է լինի։ Նման ուրեմն դեպքերը, նման հիվանդությունները աշխարհում համարվում են կառավարելի այն պահից, երբ որ արդեն կա նրան կառավարելու համապատասխան գործիքը։
Եվ կառավարելի պահելու համար այս իրավիճակը մենք պետք է կարողանանք առաջի հերթին թե կրթական, թե հասարակական, թե եւս այլ գործիքակազմ իրականացնել, որ այս իրավիճակը պահենք կառավարելի եւ ոչ թե սպոնտան զարգացում։ Եղել է, ինչ արած, ստացվել է այդպես։ Չէ, չի ստացվելու, որովհետեւ դա հնարավորություն ունի կառավարելի ցուցանիշների մեջ պահվելու։ Հիմա ենթադրվում է, որ նոր ուսումնական տարվա մեկնարկի հետ ավելի կտարածվի, հա, բնականա հիվանդության։ Ինչ անել, որպեսզի մարդիկ ինքնակամ գնան պատվաստվելու, կամ ինչն է մարդկանց հետ պահում պատվաստվելուց։ Սկսենք առաջի կետից, որ սա պետք է լինի կամավոր։ Երբ որ խոսում ենք պատվաստումներից, տեսեք, կարծես թե մարդկանց մոտ բարձրն է, որ շատ ես խոսում, կամ անվանի մարդ է խոսում, կամ եթե ինչ-որ մշակույթի գործիչ է խոսում, ուրեմն նա քեզ պարտադրում է, նա քեզ հորդորելուց արդեն քեզ պարտադրանք է անցնում։ Ի դեպ ասեմ, որ եւս զավեշտալի մի իրավիճակ, պատվաստումների կողմնակիցները այդքան ագրեսիվ կեցվածք չունեն, ինչքան հակապատվաստողները, եւ վիրավորանքների դաշտ չեն անցնում։ Եվ որ տեսնում են, որ հեղինակավոր մարդը փորձում է հակապ հաստարկներ բերել, խոսում են իր հետ, բացատրվում են եւ կարծես թե այդ դաշտում բանականության, ողջամտության եւ կարողան դատողություններով, հետեւություններով քննարկումներ կազմակերպել, կարծես թե ավելի շուտ է հարթվում իրավիճակը, քան հակառակը, երբ փորձում են հուզական դաշտում, հիմնականում վիրավորանքների, սպառնալիքների դաշտում ձերս պահել, եւ այդ սպառնալիքները ոչ միայն ֆիզիկապես ասողին կամ պատվաստողին, եթե հեղինակավոր մարդ է, այլ նաեւ բոլորին, եթե պատվաստեք, այսպես կլինի։ Սա փորձարկում է, սա բերելու անպտղության, սա բերելու ազերդնի թե փոփոխության, այսինքն յուրաքանչյուր խոսք, որ ասում է, պետք է ունենա ինչ-որ ապացուցողական բազա։ Եվ այստեղ կարող են ասել, իսկ ունեք արդյոք դուք ապացուցողական բազա կողմնակիցներով։ Ես ասեմ, մոտավորապես ինչպիսի կարծիք կարող է տարածված լինել, կամ ես ինքս հանդիպել եմ։ Ասում են, այդ պատվաստանյութի մեջ մտնող բաղադրիչների անվտանգությունը պետք է ստուգել։ Այդ ստուգելը ժամանակ է պահանջում։ Եվ հետո, երբ որ պատվաստանյութը պատրաստ է, այդ պատվաստանյութը պետք է լինի անվտանգ եւ պետք է փորձարկման փուլեր անցնի, կարծեմ 3 փուլ պետք է անցնի, դա եւս ժամանակ է պահանջում։ Եվ տրամաբանորեն հանգեցնում են նրան, որ 1 տարին բավարար ժամանակ չի կարող լինել, որպեսզի ստուգվեն այդ բաղադրիչների անվտանգությունը եւ ստուգվի պատվաստանյութի արդյունավետությունը եւ անվտանգությունը։ Եվ սրանից բխեցվում է ինչ, եթե 1 տարին բավարար ժամանակ չէ, ուրեմն մենք չենք կարող պնդել, որ արդյունավետ եւ անվտանգ պատվաստանյութ ունենք, եթե այդպես է, ուրեմն մեզ բժշկական կամ գիտական փորձի են ենթարկում, ինչը սահմանադրությամբ արգելված է։ Դուք իրավացի եք, յուրաքանչյուր դեղ, որը ստեղծվում է, պետք է անցնի 4 փուլ։ Երկրորդից հետո արդեն թույլատրելի, երրորդ փուլում արդեն կարծես դնա լայնորեն կիրառվում է, եւ չորրորդը դա արդեն հետ մարքեթինգային հետազոտություններն են, թե ինչ ազդեցություն նա կունենա։ Ի դեպ կան դեորայք, որոնք որ տասնյակ տարիներ օգտագործվել են, բայց իր կողմնակի ազդեցությունը ի հայտ է եկել տասնյակ տարիներ հետո, օրինակ ասպիրինը, կամ նույն պատվաստումներից բեցեժեն, որը որ միայն 80-90 տարի հետո հասկացան, որ նաեւ հակաուռուցկային էֆեկտ ունի, և սկսեցին լայնորեն կիրառել։ Այնպես որ ստեղի որևիցե խնդիր չեմ տեսնում, այո, պետք է փուլային անցներ, մենք պետք է չմոռանանք, որ մենք խոսում ենք ճարածալ իրավիճակի մասին։ Մենք չենք խոսում պարֆյումի մասին, որ եթե ուզում ես էլ ավելի լավ բուրես, ուրեմն պետք է այս պարֆյումը գնես։ Խոսում ենք նա մասին, որ COVID-ը վրա է ասես այս իրականությունը, չտեսնել սա, չտեսնել մայրը, չտեսնել հնարավոր նրա հետևանքները, նշանակում է ուղղակի բանականությունից դուրս խոսակցություն։ Սա անհետաձգելի թույլատրությունն է, emergency authorization-ն է տրված աշխարհով մեկ։ Այսինքն, ստեղ քննարկել նրա փուլայնական հետազոտությունները ի սկզբանե փակուղի մտցնելա նշանակում խոսակցությունը։ Դա անհնարին է, մենք փաստացի այսօր սկսենք խոսել երկարատև հետազոտություններից, երբ որ մեզ ալիքով ծածկել է առաջի, երկրորդ, երրորդ, իսկ հիմա նաև չորրորդի մեկնարկն է ամբողջ աշխարհում։ Եվ տեսեք ինչ հետաքրքիր, արդեն իսկ կան ցուցանիշներ։ Զարգացող երկրները եւ հարուստ երկրները, զարգացած երկրները ունեն 20 անգամվա տարբերություն արագության մեջ։ Հարուստ երկրները 20 անգամ ավելի արագ պատվաստեցին իրենց ժողովրդներին, քան նրանք, որոնք զարգացող են։ Այսինքն, այստեղ կարելի է արդեն ունենալ ոչ թե ենթադրություններ, այլ վկայություններ, ունենալ ապացույցներ, որ սա մի գործիք է, որով որ աշխարհի երկրները փորձում են թե պաշտպանել իրենց բնակչությունը,
թե իրանց տնտեսությունը, թե իրանց կրթական, մշակութային կյանքը։ Այո, այս ամենը դեռևս երկար տարիներ լինելու է ուսումնասիրությունների կիզակետում։ Մենք չպետք է սրա մասին ուրեմն փորձենք շրջանցելով խոսել, մենք պետք է ազնիվ լինենք, բայց սա միակ միջոցն է այսօր կառավարելի պահել։ Կամավոր տարբերակով։ Ես սկզբունքորեն կողմ եմ միայն կամավոր տարբերակի։ Ինչու եմ ասում, որովհետև միջոցառումներ են նախատեսվում, որոնք կարծես թե կամավորից նաև այդ հորդորից դեպի պարտադրանք է գնում։ Զոր օրինակ նախարարն ասում է, որ այն պետական կառավարման համակարգի աշխատակիցներ, տեղական ինքնակառավարման համակարգ, գուհեր, դպրոցներ, ուսանողներ, եթե չեն պատվաստվում, ուրեմն երկու շաբաթը մեկ պետք է, ինչպես է կոչվում, թեստը, ՊՇՌ թեստ անցնեն։ Սա ճիշտ որոշում է, լավ որոշում է։ Գիտեք, իրավիճակը այնպիսին է, որ մենք մենակ չենք մնացել աշխարհում այս խնդրի հետ։ Ամբողջ աշխարհը ծածկել է այս խնդիրը, եւ իրավիճակը այնպիսին է, որ մենք չպետք է ստեղծենք մեր Հայաստանի Հանրապետության դերը, Հայաստանի Հանրապետության պատվաստանյութը, Հայաստանի Հանրապետության գործիքակազմը, աշխարհը ստեղծել է։ Մենք նայենք ամենաժողովրդավարական երկրների փորձը, ամենամարդու իրավունքների օրորոց հանդիսացող երկրների փորձը, խոսքի ազատություն հանդիսացող երկրների կայացման եւ կայացվածության փորձը։ Արդյոք կիրառվում է ՊՇՌ տեստի այդ 14 օրվա, թե ավելի խիստ է։ Ես տեսնում եմ, որ ավելի խիստ է։ Ես տեսնում եմ, որ ավելի խիստ է աշխարհը գնում, որովհետև հանրային շահը մենք պետք է սովորենք, որ պետք է գերիշխի քո անձնական ազատության, քո իրավունքների վրա, հանրային շահը։ Մենք չենք կարողանում սրա հետ մերվել։ Եվ ես համոզված եմ, որ այս գործիքակազմից զատ մեզ պետք է նաև հանրային առողջապահության մասին օրենք հրատապ ընդունել, որով մենք պետք է հստակեցնենք այն, ինչ կոչվում է հանրային շահ առողջապահական ոլորտում անվտանգության վերաբերող, որտեղ մինչ այսօր հանրային շահը մենք սովորենք լսել միայն տնտեսական դաշտում, մասնավորապես ավտոտնակը քանդենք ճանապարհ սարքելու համար, իսկ եթե տրանսպորտը նստում մարդ, որը որ բացահայտ հազում է, փրշտում է եւ տեսնում ես, որ նա գալիս է դասի, ուզում է մասնակցել, ասում է, սա իմ ամբաժան իրավունքն է։ Ես տեսնում եմ աշխարհի հզոր պետությունների նաև պետական լիազոր մարմիններ, որոնք ասում են, որևիցե մեկը խտրականություն չդնի ուսանողի մեջ, նայել իրավունք ունի գալ, նայել, իհարկե իրավունք ունի գալ, բայց թող ստուգվի, որևիցե մեկը իրավունքի վրա չի բռնանում, չգալու, ասում են ստուգվի, ոնց որ ասում են ջերմաստիճանը ստուգի, հիմա նա կարող ասի, գիտեք, դա իմ անձնական գործն է, ես 37 ու կես եմ, օրինակ աղջիկա եւ օվուլյացիոն ցիկլի հետ կապված իր ամոթ ջերմությունը բարձրացել է, իմ անձնական գործն է, ես չեմ ուզում բոլորը իմանա, որ իմ ջերմաստիճանը բարձրացել է, բոլորի համար է դրված ջերմաչափը, ուրեմն դու էլ պետք է անպայման անցնես այդ ջերմաչափը։ Իսկ պատվաստում է, ինչ աստիճանի պաշտպանվածություն է ենթադրվում, ինչքան ժամանակով, եւ արդյոք հնարավոր են դեպքեր, որ մարդը պատվաստվել է, երկու անգամ պատվաստում ընդունել է, բայց անցնում է 1-2 ամիս եւ նորից վարակվում է կովիդով։ Այո, հնարավոր են նման դեպքեր եւ նման դեպքեր կան, եւ որպես հակափաստար պարբերաբար եթերում հնչում է, որ այս մարդը պատվաստված էր եւ հիվանդացավ։ Եվ բացառությունները, չէ, նրանք բացառությունները կարծես թե տեղավորում են այն արդեն իսկ հրճակված վիճակագրության մեջ, որը որ ի սկզբանե ասվել է, որ ծանր դեպքերը 90%-ով երաշխավորվելու են, երաշխավորվելու է, որ գրեթե ռեանիմացիոն դեպքեր չեն զարգանա պատվաստվածների մոտ, չեն լինի մահվան դեպքեր, 40-ից 80%-ով թեթև կանցնի, եթե հիվանդանա։ Քննարկումը նաև նա կրիչ դառնում է, թե չէ, այսինքն նա կարող է վարակել, թե ոչ, սա է քննարկում, ասել, որ երաշխավորումը այդպես չի, քննարկումը նաև որ պատվաստվածներն էլ պետք է դիմակրեն, եթե անպատասխան համաճարակաբանական ռեժիմը կհայտարարվի, որտեվ թե խոսելուց, որը մի քանի անգամ ավել է վարակման գործընթաց արագացնում, եւ թե ուղակի շփումից, իհարկե նա կարող է լինել պատվաստված, բայց կարող է ունենա նման խնդիր։ Այդ առումով ավելի լավ է գործնական եւ մասնագիտական դաշտում ծավալել քննարկումները, քան մրձավանջ տանել, խոսել չիպավորումներից, սատանայից, խոսել մասոնա, խոսել, որ նա անպայման ուրեմն կաշառված է, եթե խոսում է։ Այո, արվեստի անվանի մարդիկ փորձում են իրենց խոսքը ասել, որտեղ դա իր լուսավորչական ժողովրդի առջև իրենց պարտքն է, նրանք պետք է խոսեն, եւ նրանցից շատերը խոսում են։ Արդյոք ընկալելի է, որ նման մարդկանց հանդեպ այդպիսի ուրեմն տարափ է սկսվում սպառնալիքի հայոյախառը, որ նա ուզել է ժողովրդին պիտանի լինել, իր տարիքը անպայման պետք է ֆիքսեն, իր հեռանկարները ֆիքսեն, սա ոչ միայն անազնիվ է, սա անկիրթ է եւ վտանգավոր։ Այդ առումով կարծում եմ, որ նման որոշումները, որը որ պետությունը պետք է կայացնի,
Նրանք պետք է լինեն բոլոր միջազգային նորմերի եւ փորձի ուսումնասիրման արդյունքում, բայց առանցքում պետք է ունենան հանրային առողջապահական շահ, հանրային առողջապահության անվտանգությունը։ Եվ իհարկե, եթե նման որոշումների գան, պետք է նաեւ լոգիստիկ մի շարք հարցեր քննարկվի։ Արդյոք դա իրատեսական է, մենք կարող ենք այդպիսի ծավալով փշրաններ անել, կամ եթե չանեն, ինչ պետք է անենք։ Ես կողմնակից եմ, որ այդ բոլորը քննարկվի, ուսումնասիրությունից հետո քննարկումները ավարտվեն հստակ իրատեսական, ուրեմն գործիքա կազմով, ինչ պետք է արվի դպրոցներում, բուհերում, ուրեմն արտադրական տարածքներում, եթե մարդը չի ուզում, իր իրավունքն է չի ուզում, իր հաշվին ասում է, ես կգնամ, պշրան կվերցնեմ, կգնամ 14 օրը։ Աշխարհում կան երկրներ, որոնք 3 օր են արդեն դրել։ Կան տրանսպորտային միջոցներ, որոնք չեն թույլ տալի, աերոպորտներ, որոնք ասում են, քո իրավունքն է, շրջի, քո աշխարհում եք, քո շրջակայությունը իրականացրա, բայց ոչ մեր ուրեմն ինքնաթիռներով։ Լավ, ենթադրենք հասարակությունը պատվաստվում է 60%, 70%, 80%։ Սա չի ստիպում արդյոք այդ վարակին մուտացվել և շրջանցել։ Իհարկե ստիպում է, որտեղ ինչքան մենք հակազդում ենք, ինքն էլ է հակազդելու, բայց դրա մյուս կողմն էլ կա, այն երկրները, որոնք որ ամենացածր ծածկույթ ունեն, մասնավորապես նաև ճակերտներով հպարտությամբ արդեն մենք, մենք կարող ենք դառնալ դելտայից իպսիլոնի ծննդավայրը, այսինքն Հայաստանը կարող է լինի իպսիլոն շտամի ծննդավայր, եթե այսպես ծածր շարունակենք։ Իպսիլոնը դելտայի հաջորդն է, հաջորդն է գալու, այո։ Եվ այն միջավայրերը, ուղղակի մենք այդքան մեծ պոպուլյացիա չունենք, որ մենք լինենք ծննդավայր, բայց այնուամենայնիվ այդ վտանգը կա եւ մեր մասին կարող են սկսել արդեն նաեւ քննարկումները գնալ այդ ուղությամբ։ Հիմա մենք այն երկրների ցանկում ենք, որոնք ամենացածր տոկոսը ունեն պատվաստումների եւ իհարկե մտահոգություն են առաջացնում միջազգային հանրության կողմից։ Վերջի շաբաթներին կտրուկ արագացել է թվականակը պատվաստվածների, բայց թե այն ժամանակը, որ մենք կորցրեցինք, որը որ պետք է արագ անենք այդ գործընթացը, որ չէ, որ հունվար-փետրվարից արդեն աշխարհում կա պատվաստումները։ Թե այս օգոստոսի տակ արևշատ օրերը, որը մենք ևս հիմա շարունակում ենք քննարկումներ, որ պետք է զանգվածային մենք գնայինք այդ պրոցեսը, մինչև սեպտեմբերի 1-ը իրավացիեք, երբ որ տրանսպորտը, մեր բուհերը, մեր դպրոցները դռներ կբացեն եւ շարժ կսկսվի շատ ակտիվ։ Չէ՞ որ դելտա շտամը ավելի շատ երիտասարդներին ախտահարեց։ Մոսկվայում միջին տարիքը 27 տարեկան էր, թոքաբորբի ուրեմն զարգացումը 2.5 անգամ ավելի արագ սկսեց դելտա շտամի ընթացքում, նրա վարակվածության ցուցանիշը ավելի բարձր էր, քան նախորդ շտամերի։ Հիմա մենք որ պատվաստում ենք դելտա շտամից եւ հաջորդից պաշտպանվածություն ունենք, թե պարզապես ռիսկն է ավելի քիչ, որ կվարակվեն։ Մենք ռիսկերն ենք նվազեցնում, իդեպ կտրուկ։ Մենք իրականում կառավարելի ենք պահում, եթե պատվաստվածը։ Նայեք, արդեն կան ուսումնասիրություններ նրանց համար, ովքեր որ ապացուցական դաշտում են ուզում խոսալ, ելի համասարան օրինակ հրապարակեց մի տվյալ, որտեղ ֆիքսել էր, որ եթե հիվանդացել է մարդը, հակամարմիններ արդեն ունի եւ բնական իմունիտետի մասին են խոսում, հիվանդացածն է, նրա իմունիտետը երբեք այդքան ուժեղ չի, ինչքան պատվաստվածի։ Եթե հիվանդացել է, հետո էլի պատվաստվել է, նա 40%-ով հետ կովիդյան բարդությունները ավելի թեթև է տանում։ Օրինակ հիշողության կորուստը, հիշողության խնդիրները, թոքերի ֆիբրոզի հետ կապված խնդիրները, մի շարք այլ խնդիրներ, որոնք որ 1 տարվա ընթացքում մասնավորապես արան մակարդելության հետ վրա են հասնելու։ Մենք կարծես թե այս դաշտում ունենք բացեր, որտեղ մենք հիմնականում սևեռվել ենք կովիդի վրա, բուժվեց, լավացավ գնացտուն, բայց ինչ հետևանք թողեց 1 տարվա ընթացքում, ելի համասարան արդեն անում ասվա 40%-ով պատվաստվածները ավելի թեթև են տանում, ավելի հստակ է պահում իմունիտետը, երբ որ նա նաև բացի բնականից նաև ստանում է պատվաստանյութը։ Մեղադրանքները, որ դուք անպայման ուզում եք գեղեցիկ ներկայացնել պատվաստումների պրոցեսը, որովհետև այստեղ որովհետև է մենակ մեկնա ժողովրդի անվտանգությունը, ուրիշ որովհետև պետք չի մանգալ, բոլորը փնտրում են որովհետևը, մինչ մենք փնտրում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգները արդեն 69%-ը պատվաստվածները, մեր մոտ 190,000, որից 2-ը իրար է շուրջ 60,000, դա շատ ցածր է մեզ համար, եւ մենք գտնում ենք իրականում սեպտեմբերի 1-ի ուրեմն շեմին, երբ մեզ համար դա կարող է դառնալ ևս մեկ փորձություն համակարգի համար։ Դեպ համակարգը մի տարի աշխատելով այդ ուղությամբ, օրինակ 24%-ով պակասել է պոլիկլինիկաների առաջնային օղակի այցելությունները, չի կարող ինքնաբուժվել այդ մարդը, եթե քաղցկեղ ուներ առաջի փուլում, երկրորդ փուլում, նա գալու է երրորդ, չորրորդ փուլում, նա մահանալու է այդ ընթացքում։ Եկեք նայենք տարվա սկզբից մահացությունը, 15%-ով բարձրացել է 6 ամսվա ընթացքում, ինչից, մենք չենք ունեցել հունվարի 1-ից մինչև հուլիսի ուրեմն 1-ը չենք ունեցել պատերազմ, երկրաշարժ, ֆորս մաժոր չի եղել,
մենք ունեցել ենք COVID։ Եվ հետ COVID-յան բարդություններ, COVID-ի պատճառով բաց թողած առողջապահական խնդիրներ, հսկայական գումարներ, որ COVID-ի վրա ենք ծախսել։ Եվ այս ամենը պետք է իրանց հաշվետու լինեն այն մարդիկ, որոնք որ այսօր ժողովրդին ասում են, տարբեր տեսակի հնարավոր բարդություններ են պատմում, անպտղությունից մինչև ԴՆԿ-ի ուրեմն փոփոխությունը։ Անպտղության վերաբերյալ շատ ամփոփ ասեմ, որ հղիների վտանգը COVID-ով հիվանդանալ 5 անգամ ավել է, քան ոչ հղի կնոջ հայտնվել հիվանդանոցում, 3 անգամ ավել է, եթե իրան COVID-ը ախտահարեց, նա հայտնվի ռեանիմացիայում, եւ 3 անգամ ավել է նա կարող է միացվի արհեստական շնչառության ապարատին։ Հետ լավ, մի փոքր կրթական խնդիրներից խոսենք։ Համանդրական դատարանը հակասամանդրական ճանաչեց Բարձրագույն Կրթության օրենքի որոշ դրույթներ կապված կառավարման խորհրդի ձևավորման հետ, հա, փորձագետներից լսել են, որ ասում էին այսպիսով, կարծես գուհերի կառավարումը վերապահվում է կառավարությանը։ Դուք ինչ դիտարկումներ ունեք օրենքի համանդրական դատարանի որոշման մասին։ Օրենքը վաղուց սպասված օրենք է։ Օրենքում բազմաթիվ անհրաժեշտ այսօր արդեն արդիական խնդիրներ կան, որոնք լուծում են ստացել, եւ մենք քննադատելով որոշ դրույթներ այդ օրենքի, որոնք այնուամենայնիվ վերջում համանդրական դատարանը ի հայտ բերեց եւ ներկայացրեց որպես հակասամանդրական, առարկայական եւ կառուցողական ենք, փորձում ենք թողնելով լավագույնը եւ ժամանակ չկորցնելու նպատակով այնուամենայնիվ այն դրույթները փոփոխենք։ Մասնավորապես դա վերաբերվում էր քանակությանը, բուհի ներկայացվածությանը եւ բուհից դուրս ներկայացված ուրեմն անձանց քանակությանը, որը կարող է լինել գերազանցել բուհին, ի դեպ, բայց բուհի առաջարկով պետք է լինի, սա է ինքնավարությունը, ինքնավարության սկզբունքներից մեկը։ Եվ այդ առումով իհարկե լինելով միջազգային բուհ, լինելով բուհ, որտեղ որ այսօր սովորում են 33 երկրներից ուսանողներ, արդեն շուրջ 2000 գնալով աճում է։ Մեծ աշխարհագրության բուհ է։ Կարող եմ ասել, որ ամեն երկրորդ ուսանողը Հայաստանի Հանրապետությունում արտասահմանցի, որը նախընտրում է Հայաստանը, որ բարձրագույն կրթությունը, նախընտրում է Երևանի Պետական Բժշկական Համալսարանը։ Եվ սա մեր ոչ թե հաջողություններից մեկն է, այդ գնահատականները մենաշնորային կամ գնակարողման ավտորիտար, սա միջազգային շուկայում ապացուցված տեղ է։ Եվ սա սերունդների ձեռբերում է, սա մեկ թմի ձեռբերում չի։ Սա տասնյակ տարիներով բժշկական համալսարանը կարողացել է ձևավորել։ Ես ամեն ինչը հաշվի առնելով, այնուամենայնիվ մենք հորդորում ենք որոշ կետեր այդ խիստ անհրաժեշտ օրենքի լավ կողմերը չհետաձգելու, նոր քննարկումներ չձևավորել հետ կապված, առաջարկում ենք գիտական խորհրդի որոշումով մեր քննարկումների աշխատանքային քննարկումների ընթացքում վերանայել, ավաղ մենք հասանք համանդրական դատարան, հուսով եմ, որ այդ կետերը հիմա վերանայելով որոշ փոփոխություններ տեղի կունենան, եւ այնուամենայնիվ այն հիմնական օրենքի փոփոխությունները, որոնք խիստ պիտանի կարող են լինել, որ արդիականացնեն բարձրագույն կրթությունը, կհասնեն բուհեր եւ մենք կարողանանք փոփոխություններ իրականացնել։ Շատ կարևոր հանգամանք կա, որ բարձրագույն կրթությունը այսօր աշխարհում ամենապահանջված չերևացող բիզնեսներից մեկն է։ Սա գեոքաղաքական ուղություններից մեկն է, որ աշխարհի ուժեղ երկրները փորձում են որովիցե մեկին չտրամադրել։ Մասնավորապես ասեմ, 40%-ը բարձրագույն կրթության լավագույն բուհերը գտնվում են մեկ երկրում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հայաստանը իր փոքրատիվ եւ ոչ թե փոքր, փոքրատիվ բնակչությամբ կարողացավ այնուամենայնիվ հստակ իր խոսքը ասել, օրինակ միլիարդ ու կեսանոց երկրի բժշկական կրթությունով ապահովելու նպատակով Հնդկաստանի մասին ախոսք գնում, օրինակ 21-րդ դարում, երբ դա բաց է, կոմունիկացիաները բաց են, մենք պետք է տեսնենք թե ուժեղ կողմերը, թե մեր քնթրահարույց կողմերը, քնթրահարույց կողմերի վերաբերյալ պետք է անպայման բաց քննարկումներ լինի եւ փորձենք համահունչ զարգացում ապահովել։ Դա մենակ կտա նոր օրենքը։ Հիմա անդրադառնամ Հերացի փողոցում այդ շինարարությանը, որի մասին հիշատակեցի, ձեր համալսարանի կառուցվածքում ինչ որ կենտրոն է կառուցում, ինչ է կատարվում այդտեղ։ Դա ունի առանցքային նշանակություն այդ կենտրոնը, հաշվի առնելով որ մենք սկզբունքորեն փոխեցինք մեր գիտության հանդեպ մեր մոտեցումը։ Մասնավորապես 16 թվականից այս թիմը որոշում կայացրեց կոչումագիտությունից անցնել թվայնացրած ժամանակակից հաշվառելի գիտությանը, եւ պահանջ ներկայացվեց, որ 600 գիտական կոչումով մեր աշխատակիցները թվով, որոնք որ ընդամենը կարողանում էին միջազգային ասպարեզում ազդեցություն ունեցող հանդեսներում տալ տարեկան 16 հոդված, չէին բերում ճանաչելիության, չէին բերում ռեյտինգավորման բուհի, չէին բերում միջազգային ծրագրերի,
Մենք փոխեցինք մոտեցումը եւ պահանջեցինք միայն այդ հոդվածները հաշվի առնել կոչումներ ստանալուց, պաշտոններ ստանալուց, ամբիոններ եւ այլն։ Սա իհարկե բավականին դժվար էր մեր իրականության մեջ եւ մեր ուրեմն պատկերացումներում, այնուամենայնիվ դա բերեց առարկայական շոշափելի ազդեցության։ Սրան նաեւ միացավ մեր շրջանավարտների այն աշխատանքը, որը մենք կարողացանք միավորել, մասնավորապես Գերմանիայի Tübingen քաղաքից մեր ականավոր մեր շրջանավարտներից մեկի Լուսինե Դանելյանի աշխատանքը, որը որ կարողացավ այնուամենայնիվ մեզ ներգրավել այդ Horizon 2020 ծրագրի մեջ, որը ի դեպ բերեց հաղթանակի 436 բուհերի մեջ եվրոպական Երևանի պետական բժշկական համալսարանը ճանաչվեց հաղթող եւ դա բերեց առարկայական այս կենտրոնի ստեղծմանը, որտեղ որ այսօր միջազգային մակարդակի համաուճ այսօրվա խնդիրները ուղեղին վերաբերվող կարող են հետազոտվել, սակայն նոր հոդվածների քանակության բուհի ռեյտինգի կտրուկ բարձրացմանը եւ ամենակարևորը մեր պոտենցիալը շատ մեծ է ուսանողների մեջ, նրանք տեսնեն ժամանակին համահունչ գիտություն եւ ոչ թե կոչումագիտություն, որով երկար տարիներ տարապել ենք բոլորս։ Մեկ հարցել կապված էլի բժշկական համալսարան զինվորի տուն եւ հայտնի բժիշկ այդ պատմությունը ինչի մասին էր, ընդհանրապես տարածքի վերանորոգման թե այլ հարցեր կային հանրային այսպես քննարկումների արժանացավ ուշադրության։ Ընդհանրապես պատմություն չկար, շատ կենցաղային մակարդակի, որը որ ուրճացվեց, հանրային դաշտ բերվեց, բայց կարծում եմ, որ այդ հարցը շատ պարզ լուծում ուներ, տարածքը պետք է վերանորոգվի, տարածքում պետք է շարունակեն մեր գործընկերները աշխատել, այնչոր հիմա տեղի է ունենում, և կարծում եմ, որ այդեղ հարց ուղակի չկար, ուղակի արհեստական փորձում էին այդ հարցը ուրճացնեն, բարձրացնեն, հանրային հնչեղություն տալ, թե ում էր դա պետք և ինչու համար էր դա պետք, սա արդեն այլ հարց է, և կարծում եմ, որ այլ ֆորմատի։ Ձեզ հաջողություն, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Սա ազատ զրույցներ Free News-ի եթերում, ես զրուցում եմ Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր, պրոֆեսոր Արմեն Մուրադյանի հետ, կհանդիպենք։